Ոչ միայն Երևանի քաղաքապետարանի դեմ ներկայացված հայցի մանրամասները, այլև ուրեմն ազգային ժողովի դեմ ներկայացված հայցի եւ ուրեմն վարչապետին առընթեր հանրային կապերի եւ տեղեկատվության կենտրոն ՊՕԱԿ-ի դեմ ներկայացված, հա, բոլորիս քաչ հայտնի Վեյքերի ֆաբրիկայի դեմ ներկայացված ուրեմն դատական հայցերի մանրամասներ, բայց ինչ ուրեմն հայցերին անդրադառնալը, ուզում եմ գնահատական տալ պետական կառույցների գործունեությանը, հա, որքանով են նրանք թափանցիկ, որքանով են պետական կառույցները հաշվետու հասարակությանը, այս առումով մենք ունենք ուրեմն շատ լուրջ պրոբլեմ, ասեմ ավելին, մենք ունենք ակնհայտ ուրեմն հետընթաց, այն ոչ բարով նախքին, հա, ուրեմն պետական համակարգի ժամանակ, էլի երբ որ իմ օրինակով ասեի, դիմում էինք որոշակի հարցումներ ստանալու, ստանում ենք դրանց պատասխանները սահմանված ժամկետում, միգուցե թերի բովանդակությունը չբավարարող, բայց կար ուրեմն այսպես ասած զսպածություն, այս իշխանությունը փոխանակ ավելի ուրեմն պատասխանատու մոտենա այս խնդրին, քանի որ իրենք ասում են, չէ, ժողովրդի իշխանությունը, ժողովրդի իշխանություն։ Հիմա այս մարդիկ եկել են իշխանության ու մոռացել են, որ իրենք հաշվետու են ժողովրդին, որ իրենք հաշվետու են որպես պետական, հա, կառույցներ քաղաքասարակությանը, մենք էլ հետևողականորեն ուրեմն պահանջում ու պայքարում ենք, որպեսզի դեր կանգնենք մեր իրավունքներին։ Հիմա ի՞նչ է ստացվում, այսինքն մեր պետության բյուջեից ծախսում են որոշակի գումարներ, մենք էլ որպես հասարակական կազմակերպություն հարցում ենք անում, ասում ենք, եղբայր, տվենք հասկանանք, այդ գումարները ինչի վրա է ծախսվել, ասենք ինչքան աշխատավարձա տրվել, ինչքան պարգևավճար օրինակ տրվել, ում ա տրվել, ովքեր են աշխատում այս հիմնարկներում, ու ի զարմանս մեզ ուրեմն մենք չենք ստանում այդ պատասխանները, կամ ստանում ենք սահմանված, հա, հնգորյա ժամկետից բավականին ուշացումով, ավելին վերջերս ազգային ժողովը ռեկորդ խփեց, իմ դեկտեմբերի սկզբների 5-6-ի հարցմանը պատասխանեցին ուրեմն ընդամենը օրեր առաջ։ Սա բացարձակ ռեկորդ է, երբ հնգորյա ժամկետում պարտավոր էին ուրեմն պատասխանել։ Հիմա ի՞նչ է ստացում։ Ասում եմ, մի կողմից ունենք իշխանություն, որը մեղմ ասած թքած ունի հասարակական կարծիքի վրա, որը համարում է, որ ինքը այ բարձր տոկոս ձայներ է հավաքել եւ ինչ ուզելու է դա էլ անելու է, մյուս կողմից էլ կա քաղաքասարակություն, որ դա չի հանդուրժելու, որտեւ մենք ունենք օրենքով սահմանված հնարավորություններ, ինչից էլ եւ օգտվում ենք նշվածից իմանալով, օգտվելով մեր սահմանադրական իրավունքից, հարցումներ ենք ուղարկել, առաջինը կուզեի անդրադառնալ ուրեմն այդ հանրային կապերի տեղեկատվության ՊՕԱԿ-ին, ֆեյք բոլորիս քաչ հայտնի կրկնում եմ ֆեյքերի ֆաբրիկային դեմ ներկայացված դատական հայցին։ Հիմա մենք հայց ենք ներկայացրել, հարցում ենք ուղարկել նախ, որպեսզի մեզ տրամադրվի տեղեկատվություն ՊՕԱԿ-ի հաստիկացուցակի մասով, ովքեր են աշխատում այդ ՊՕԱԿ-ում, չէ՞, վերջը մեր պետության աշխատակիցներ են, մեր բյուջեից փող են ստանում։ Ուրեմն, ո՞մ է տրվել պարգևավճար, ո՞մ է տրվել տեղեկանք այլ կառույցներ ներկայացնելու եւ մի շարք այլ հարցեր։ Ուրեմն, ցավոք սրտի չստացանք պատասխանը, ես ստիպած էի Facebook-ում գրառում անել, զգուշացնել գործադիր ֆեյքապետին Հովանես Մովսիսյանին, որ չպատասխանելու դեպքում անպայման կլինի իրավական գործընթաց, դրանից հետո ուրեմն շփթփի մեջ իրանք ուղարկեցին մեր հարցերի այսպես կոչված պատասխանները, 7 հարցից 2-ին էին պատասխանել, որից մեկը լիարժեք, հա, թե որ տարածներում է ուրեմն նշված ՊՕԱԿ-ը գործունեություն իրականացնում, մեկն էլ ուրեմն իրաց կայքի լինքն էին ուղարկել, թե հաստիկացուցակ կտեսեք, բայց այնտեղ չկա գրած, թե ուրեմն բոլոր աշխատակազմը, ով որ հաստիկի վրա է աշխատում, այսինքն այս մարդիկ թաքցնում են մեզանից, թե ովքեր են աշխատում այս ՊՕԱԿ-ում։ Ես էլ ունեմ հիմնավոր կասկածներ, որ Facebook-ում այս ատելության քարոզը, այս հայոյանքները, որը ամենալկտի ձևով է իրականացվում, նույնիսկ ուրեմն մեզանով չեն բավարարվում, անցել են արդեն մեր ընտանիքներին, հա, հայոյելով։ Իդեպ ես այս բոլոր
ուրեմն Մովսիսյան Հովանեսի կողմից ուղղորդվող ֆեյքերի գրառումները ես մաղթել եմ Հովանեսին, հա, սա ուզում եմ հատուկ ֆիքսեմ, ու ես վստահ եմ, որ այս տղանց հաջորդ իշխանության ժամանակ անպայման կրելու է պատասխանատվություն, ինքը պետք է դատվի, ինքը պետք է նստի, որովհետև այս ամեն ինչ, որ տեղի է ունենում իր մասնակցությամբ, անհետևանք մնալ չի կարող։ Ու նաև ավելին ասեմ, ես համարում եմ, որ Հովանես ընդամենը գործադիր ֆեյքապետն է, իսկ գլխավոր ֆեյքապետը դա երկրի ղեկավար Նիկոլ Փաշինյան է, այո, հենց անձամբ Նիկոլ Փաշինյանի կողմից են այս հայհոյանքի ատելության քարոզը, գրողները ուրեմն թելադրվում, չնայած նրան, որ մարդը գիշեր ցերեկ խոսում է սիրո և հանդուր, սիրուց և հանդուրժողականությունից։ Հիմա